Այսօր Ռաֆայել Ջավախտ կրթամշակութային կենտրոնում անցկացրեց միջոցառում «Մայիս հաղթանակների ամիս» խորագրով։ Միջոցառման ներկա էր գտնվում կենտրոնի տնօրեն Ժորա Սնխչյանը, Սուրբ Սարգիս եկեղեցու քահանատեր Արմաշ Պողոսյանը։ Կենտրոնի սաները ներկայացրեցին մայիսյան իրադարձությունների մի քանի դրվագներ, կատարեցին երգեր և բանաստեղծություններ։ Ես հայ եմ, ինչպես լիարն այս բիբլիական, ցածեմ ոտքերս դեռ ջրհեղեղի ջրից, սուրբողն է տեսել նույն առաջին անգամ, Բաբելոնյան բերը խորտակվել իմ սրից, ամեն մի նրձեն թեև շտլսում, բայց անկարող են գետերից գնալ, մեր ականջներում հայոց պատմության քաոսն է փշում։ Այսօրվա միջոցառումը նվիրված էր հայ ժողովրդի դարերից եկած պայքարին, մայիսյան հերոսամարտերին և քանի որ այս տարի լրանում է Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակը և մեր Հայաստանի հանրապետության անկախության 100-ամյակին։ Միջոցառմանը ներկայացրինք բանաստեղծություններ, հայ զինվորներն էին, որոնք հայ զինվորի տեսքով իրանք բեմականացում ցուցադրեցին։ Եթե մեկ ինք իրեն չի ճանաչում, ինք իրեն ճանաչելով չի սիրում, ուրիշի չի սիրում, նախ մենք աստու կամքով հայենք ծնվել ու մեր պատմություն շատ դժվար է, հազարամյակներ եք է ու շատ դժվար ճանապարհ ենք անցել, բայց տեսեք, այսօր մենք սիրում ենք մեր ազգը, մեր ժողովրդին, մեր երեխեքին, մեր հերոսներին ու պիտի ծաղկի, մեր ժողովրդը հզորանա, իսկ այդ հզորությունը ձեր սիրո մեջն է, ձեր ազգին սիրելու մեջ է, եթե չեք սիրում, թքած կհզորանա, թե չի հզորանա, պատմությունը գնալ առաջ, ուրեմն Աստված թող ձեզ օրհնի, լավ հայրենասեր դարձնի, լավ մեր ժողովրդի արժանի զավակներն ունենք, լավ, որ այդ հերոսներին սիրում են, չէ, մեզ այնց է պիտի հերոս լինի, որ մեր թորդերն ու ծեորդերը ինենց հերոսներին են սիրում։ Միջոցառումը ներկայացրեց հաղթական դրվագներ, ավարարից մինչև ապրիլյան քարորյա պատերազմ։ Ազատ Ռուսաստանը մեր չէ ծնվել, ինչու Ռուսաստանի քաղաքացիություն չվերցրեց, բանակից էլ կպրծներ։ Ինչից կպրծներ, բանակից էդ ոնց, ազատի համար բանակ բարի մեջ այնքան իմաստ կա, որ սկսեմ պատմել, հաստատ չեն վերջացնի։ Լավ մի տակացիր, ասում ես ազատը չեմպիոն է եղել։ Հա, պատանական ու երիտասարդական առաջնությունների, ազատի համար ծառայությունը լավ բան, ասում էր այնպես ծառայեմ, որ զորամասին ձայնց, հետո շատ փոխվի։ Արձակուրդդ ոնց անցավ։ Լավ էր, մերոնց տեսա, կարոր ծառա, բայց դե երկար չկարողացա մնալ, կարոտում եմ մեր Արցախը անտառները։ Այսօրվա միջոցառումը նվիրված է մայիսյան հերոսամարտերին, այն նվիրված է հայ զինվորին, թե ինչպես են նրանք պայքարել պատերազմերում և ինչպես են հաղթանակ տարել։ Միջոցառումը կազմակերպված է Ռաֆայել Ջավախ սաների հետ, կազմակերպել է Ռիմա Անանիկյանը հայոց պատմության և կրոնի ուսուցչուհու կողմից և մասնակցում է Ռաֆայել Ջավախ կրթամշակութային դպրոցի սաները։ Այս միջոցառումները շատ մեծ խորհրդանիշներ ունեն մեզ և մեր բոլորի համար, քանի որ մենք ծանոթանում ենք մեր հայ մշակույթի հետ և հայոց պատմության հետ ավելի մանրամասն և ոչ միայն պատմության հետ, այլ նաև նրանք փոքրիկ բեմադրություն ունեն, որը ավելի ըմբռնելի է դարձնում, թե ինչ է տեղի ունեցել պատերազմների ընթացքում և ինչպես է հայ զինվորը իր ընկերներին և ինքը իրեն ոգևորել, որպեսզի պատերազմում նրանք հաղթանակ տանեն։ Բազում փորձությունների առաջ մեր ժողովուրդը միշտ միասնականությամբ հայրենիքի հանդեպ ունեցած սիրով է ամուր բազուկ դարձել և խորտակել թշնամիների հարվածները, հաղթել չարին, դիմագրավել ավերներն ու կորուստները, հարուցել կյանք կերտել և այսօր նույն ոգով հայ ժողովուրդը պարտավոր է առատացնել հայրենանվերդ գործերը, շնացնել իրենց հայրենիքը, որը իրապես կլինի արժանավորումը հանուն հայրենիքի ու ազգի իրենց կյանքը նվիրված հայ որդիների պայծառ հիշատակի։ Արդեն մոտեցել էր մայրամուտին,
պատերած մեր գնում է Հրամատի մեջ մի վիրավարսին որ կարատավ Միջոցառումների շարք է ընթանում կենտրոնում ինչպես շրջանում, մունիցիպալիտետում, այնպես էլ կրթամշակութային կենտրոնում, որն ընդգրկում է Հայաստանի և Վրաստանի անկախության 100-ամյակների հոբելյանական միջոցառումներ։ Հոբելյան միայն այդ օրը չեն նշում, մենք նա նախապատրաստում ենք մի ամբողջ մի քանի ամիսների ընթացքում և պատմական նյութի ուսումնասիրություն, և հերոսական դրվակների ուսումնասիրություն, և այն փաստական հզոր նյութի ուսումնասիրություն, որպեսզի մեր երեխաները իմանան, ինչպիսին է եղել իրենց երկրի պատմությունը, Վրաստանի առաջին հանրապետության ծագումը, ստեղծումը, ծնունդը և նույնն է մեր ազգային հայրենիքի, Հայաստանի առաջին հանրապետության ծնունդը։ Ահա վերցրել է Մայիսյան մի քանի դրվակներ, ուրեմն Սահակյան խմբավարների կողմից, ավակ խմբի հայ ժողովրդի պատմության և կրոնի պատմության, վերցվել էին դրվակներ և ընդգրկում էին ավարարից մինչև ապրիլյան պատերազմ։ Այսինքն այն բոլոր հերոսական դրվակները, որոնք վերաբերում են մեր ժողովրդի և վրաց ժողովրդի հարևանաբար պայքարը, անզիջում պայքարը, հարևանների դեմ, կրոնական հիմքով, տարածքների գրավման հիմքով, երբ որ բզգդում էին պարզապես մեր հողն ու հայրենիքը, օտարները, թշնամիները, որոնք առանց այն էլ շատ կարճ ժամանակ առանց առաջ ամենից խլել ու տարել էին։ Շատ հաջողված էր և բանաստեղծական մաս կար, և պատմական մաս, և ներկայացման մաս։ Երեխաները կարդացին, ներկայացրին փոքրիկ դրվակներ, թողեցին հաջելի տպավորություն հանդիսականների վրա։ Կան նաև այլ միջոցառումներ առաջիկայում մինչև այդ հոբելյանական օրերը, մայիսի վերջերը, և ինտելեկտուալ խաղեր կան, որոնք օգտագործում են պատմական նյութը, արդեն երեխաները հանդես են գալիս իրենց իմացությամբ։ Այնտեղ ևս կլինի և գեղարվեստական մաս, և երգեր և ասմունք վերաբերող այս թեմային։ Հանրությունը ինչքան շատ իմանա, ինչքան շատ տեղեկացված լինի մեր անցած պատմության, մեկ դարյա անցած պատմության անցքերի մասին, այնքան լավ կլինի։ Նման միջոցառումները շատ կարևոր են, քանի որ դրանց շնորհիվ նոր սերունդը կարողանում է մշտապես հիշողության մեջ պահել հայ ազգի պատմական անցյալի հաղթական էջերը, և նրանց մշտավառ հիշատակյու ազնվության առջև առավել վճռականորեն պիտի ջանքեր բերենք մեր հայրենիքի նոր կյանքի կերտմանը։ Ումեն հայրենի